Եվ այս պահին Ստրասբուրգից մեզ է միացել հենց Սոնա Ղազարյանը, ով ԵԽԽՎ պատվիրակության, հայկական պատվիրակության անդամ է, ազգային ժողովի իշխող խմբակցության պատգամավոր։ Տիկին Ղազարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Նախ հասկանանք, հա, ինչ զեկույց եք պատրաստվում պատրաստել, դուք ես արդեն նշեցի, որ ընտրվել եք վեաժողովի, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի մշտական հանձնաժողովում, երիտասարդության դերը ժողովրդավարության պահպանման հարցում թեմայով զեկուցող, խնդրեմ։ Նախ զեկույցը դեռ 1 տարի է, ինչ պետք է պատրաստենք եւ կան մտքեր, որոնց շուրջ աշխատանքներ կտարվեն եւ իսկապես երիտասարդության դերը անգնահատել է ժողովրդավարության ոչ միայն հաստատման, այլ վերահսկման եւ պահպանման գործում եւ ժողովրդավարության մարդու իրավունքների պաշտպանության գործում ենք արդեն տեսել ենք Հայաստանի օրինակով, թե պետ ես հենց հանձնաժողովում է ներկայացնում է, թե ինչպիսի դերակատարություն է ունեցել երիտասարդությունը 18 թվականին հեղափոխության ընթացքում և դրանից հետո ինչպիսի վերահսկողական գործառույթով էին օժտված և իրացնում էին իրենց իրավունքները տարբեր ՀԿ-ներ, որոնք հիմնականում երիտասարդ անդամներից էին ուրեմն կազմված և իրենք առաջ էին տանում իրենց կրթության, արժանապատիվ կրթություն ունենալու իրավունքը։ Եվ իրականում այսօր էլ ես Լեա Գումարտնիստերի դալիճում ելույթ ունեցա և խոսեցի, թե ներկայացրի իրավիճակը Լեռնային Ղարաբաղի հումանիտար ճգնաժամում և տոտալ բլոկադայի արդյունքում ինչպես են երիտասարդները և աշակերտները զրկվում իրենց կրթության իրավունքից, որովհետև Ադրբեջանը բլոկադայից զատ, շրջափակումից զատ նաև հոսանքի պարբերաբար անջատումներով և ուրեմն կրակի ուժի կիրառմամբ չի թողնում, որպեսզի արցախցի մեր հայրենակիցները իրացնեն իրենց կրթության իրավունքը և ես պարբերաբար փորձում եմ հումանիտար ուրեմն հետևանքները ցույց տալ շրջափակման տարբեր հնարավոր քննարկումների ժամանակ և ես կարծում եմ, որ երեկվա զեկույցն էլ շատ լավ ցույց դրեց ոչ միայն շրջափակման հանգամանքը, այլ այս ծայրահեղ ատելության մթնոլորտը, որ կա ուրեմն ռասայական ազգային հիմքով Ադրբեջանում և ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Տիկին Ղազարյան, վերադառնալով ԵԽԽՎ երեկվա ընդունված զեկույցին Լաչինի Միջանսկի հետ կապված, դրա կարևորությանը կուզեմ առադառնալ, Ադրբեջանի ինչ փոփոխություններ էր պատրաստվում անել, որը տապալվեց հայկական պատվիրակության ջանքերով, և նաև ստեղծված իրավիճակում, երբ Արցախը տոտալ բլոկադայի մեջ է, այս բանաձևը ինչ նշանակություն կարող է ունենալ գետնի վրա։ Շատ լավ, ուրեմն ասեմ, որ հենց զեկույց ներկայացնելիս Պոլգավնը, հիմնական զեկուցողը, ներկայացրեց այն հանգամանքը, որ հենց նոր լուրեր է ստացել Եվրոմիության դիտորդական առաքելությունից առայն, որ նրանք ուրեմն պատ են կառուցում այդ ուրեմն հակարի կամրջի հատվածում, այո։ Այո, այո։ Եվ բոլորն ապշած էին, որ հենց քննարկման ընթացքում նրանք ֆիզիկապես և այսպիսի գործողություն են անում, որովհետև մենք արդեն արձանագրել էինք, որ կարմիր խաչը մուտք չունի և այդ պատնեշի կառուցումը հերթական կարծես ահազանգ դարձավ և լավ էր, որ հենց Պոլգավնը իր կապերից օգտվելով և մեր դիտորդական առաքելությանը, որը հանդիպել էր հավանաբար հենց Հայաստանում, միանգամից այդ ճշտված տեղեկատվությունը հաստատեց, որովհետև մենք ինքներս էլ ուրեմն իհարկե այդ ուղղությամբ պատրաստում էինք ասել, որ այս պահին այդպիսի գործընթացը տեղի ունենում, բայց լավ էր, որ հենց զեկուցող դա արձանագրեց։ Ադրբեջանի հիմնական փոփոխությունները դե նորություն չէին մեծ համար, որովհետև դրանք իրենց հիմնական խոսույթների մասն են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չկա, առաջարկում էին Լեռնային Ղարաբաղը վերանվանել, դուք գիտեք, որ նրանք փորձում են երկար արդեն ժամանակի Ղարաբաղ անվանումից օգտվել և նմանատիպ ուրեմն հիմնազուրկ հայտարարություններ և շատ կարևոր է, ես չգիտեմ դուք նկատել եք թե չէ, որ իրենց փոփոխություններին դեմ են խոսել ոչ միայն հայ պատվիրակության անդամները կամ տրադիցիոն այն պետությունները, որոնք պաշտպանել են մեր տեսակետը, այլ շատ տարբեր երկրների ներկայացուցիչներ և անընդունել են համարել իրենց պահվածքը, իրենց ուրեմն իրենց այս հրաժարման
հրաժարման ստրատեգիան, այսինքն հրաժարվել, որ կա խնդիր, կա հումանիտար ճգնաժամ, կա ատելության այսպիսի մեծ չափաբաժին հայերի նկատմամբ, այդ բառամթերքը, որ նրանք օգտագործում են հենց իրենց պատվիրակության ղեկավար Սեիդովի խոսքերը, նրանք ցիտեցին, որ դրանք անթույլատրել են, ինչպես է նա անվանում, ուրեմն հայերին, Լեռնային Ղարաբաղում բնակվող հայերին, եւ ինչ է տալիս, մենք երբ որ տեսնում ենք Ադրբեջանի դիմադրությունը նման զեկույցների նկատմամբ, մենք թերևս տեսնում ենք, որ այս զեկույցները կարևոր են, կարևոր են, որովհետև դրանք ցիտվում են տարբեր միջազգային հարթակներում, դրանք ոնց որ ֆայլ են, մի ամբողջ ֆայլ են, որից մենք օգտվում ենք դատարաններում, օգտվում ենք գործադիր արդեն մարմիններում, ես նկատի ունեմ Եվրոմիության գործադիր մարմնում, տարբեր անդամպետությունների գործադիր մարմիններում, որտեղ որ ասում ենք, որ կա քաղաքական խնդիր, որին պետք է տրվի լիարժեք, ուրեմն պատասխան, եւ շատ կարեւոր էլ մի բան, որ ԵԺԿ անունից ելույթ ունեցողը, խմբի անունից, հա, ով հայտնում էր խմբի տեսակետը, նշեց նաեւ, որ ինչ է այսպիսի պետությունն անում այս կառույցում. Այսինքն, եթե նախկինում Ադրբեջանի անդամակցության հարցը երբևէ որևէ ֆորմատով չի վիճարկվել, ապա այս դեպքում հստակ հարց էր հնչում, եւ ես իհարկե չեմ ուզում, որպեսզի մեզ մոտ շատ բարձր ակնկալիքներ ձևավորվեն, բայց ես ներկայացնում եմ այն քննարկումը, որը տեղի ունեցել Լիագումար Միստերի դարիջում։ Շնորհակալ եմ Տիկին Ղազարյան այս հնարավորության եւ նաեւ կարեւոր աշխատանքի համար։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ Ստրասբուրգից մեզ էր միացել ԵԽԽՎ Հայկական Պատվիրակության անդամ, Ազգային Ժողովի Քաղաքացիական Պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանը։